պատերազմի հաղթական ավարտի 75-ամյակին։ Բաժան կրնում դուք ընկաք, ջահել սիրուն տղաներ, հետո կրվից տուն դարձաք, ինչպես արձաններ, ինչ է կասեք, թե խոսեք, իրոք չկասեին նրանք, եթե խոսեին։ Ականատեսը պատմում էր, յանղոբն ու հունձ էին կանում, 11-ի մոտ կատարացուն ձյով եկավ, մի ցուցակ ձեռքին, բրիգադի բոլոր տղամարդկա ծանուն կարդաց և ասաց մի ժամից իննեք վայնկոմատի շենքի ղաքին, քինում եք պատերազմում։ Տղաները շփոթվեցին, խառնվեցին, ընդմիջման պերերի իրանց հացվեք ալան, պակաս պրապտարիններ էր, ու վաստվին կեղա մեջ, որպես տնեցիներին տեսնեն և գնան պատերազմում։ Իրոք ինչ կասեին նրանք, եթե խոսեին, նրանք, որ թողեցին մանգաղը արտում, գրիչը սեղանին, կինոյի տոմսը գրպանում, չկայացած ժամադրության կարոտը սրտում։ Նրանք, որ այդ ամռան համալսարան պետք է ընդունեին, կարմիր բանակի շարքերն ընդունվեցին։ Նրանք, որ այդ աշնան հարսանյական զգեստ պետք է հագնեին, զինվորական համազգեստ հագան, գնացին 1000 երազներով ու մուրազներով և նրանց մի մասը չվերադարձավ։ Նրանք մաչկալ էին, ոնց որ բժիշկ ու բանաստեղծ, և նրանք ովքեր, որ պետք է սեր և բնություն երգեին, բոլորի շուրթերի երգ դարձավ, անզուգական մի երգ, երազանքի ու նվիրումի, կարոտի ու սիրո երգ, մարդիկի երգ։ Հայրենական պատերազմում զոհված Աշոտ Համազասպի Մելիքյանը պատերազմի դաշտից գրում էր, սիրելի Վալյա, աշխարհում մի ցանկություն ունեմ, հաղթանակով վերադառնամ, մի անգամ Աքելանց Պետրոսի բաղը վտերից կախանեն կետի միջին, մեռնեմ, էլ դարդ չունեմ։ Ափսոս Աշոտը զոհվեց, իսկ Վալյան ընդմիշտ հեռացավ բերդից, որպեսզի ծանոթ կացարները չտանեն նրան սիրած ժամադրավայրը Պետրոս պապիս բաղը։ Հայրենական պատերազմում զոհված Անիկ Ղուկասի Թումանյանը մի շատ պոետիկ երիտասարդ բրիգադի անդամներին նամակ է գրում, քաջալերում և ասում լավ աշխատեցիք։ Ես խոստանում եմ անպայման հաղթանակով վերադառնալ և գալ ձեզ օգնության։ Հորաքրոջս մնուճար տղան Սուրեն Մարգարի Հակոբյանը պատերազմի դաշտից գրում է. Մայրիկ ջան, քեզ շատ եմ կարոտել, երանի թե մի անգամ գամ վեր, քեզ տեսնեմ ու գնամ։ Այդպես էլ նա ևս չվերադարձավ։ Ջումշուտ Նավասարդյանը պատերազմի դաշտից գրում է. կարոտել եմ մեր սար ու անտառներին, մեր ձորերին, մեր մաշված կածաններին, միջին աղբյուրի սառնորակ ջրին, պապ ջան, կուզենամ հաղթանակով վերադառնամ, մի անգամ էլ վերքի մաքուր օդը ու մաքուր ջուրը, օդը շնչեմ, ջուրը խմեմ, ձեր որդի Ջումշուտ։ Նամակ է գրում նաև Օֆիկ Սարգսյանի միակ եղբայրը, ներողություն ոչ միակ, Էդիկ Սարգսի Հովսեփյանը, գրում է, որ սիրելի քույրիկ Օֆելիա, ես անում եմ ամեն ինչ, որպեսզի հաղթանակով վերադառնամ, բայց բոլորիդ կարոտել եմ, ես կուզեմ մեկ անգամ լինեմ վերջում, տեսնեմ բոլորիդ և եթե նորից զոհվեմ, ոչինչ այդքանը։ Օֆելիա Սարգսի Հովսեփյանը, կամ ինչպես մենք ասում էինք բժկանց Օֆիկը, հասնում է Յոշկարոլա, որտեղ զոհվել էր նրա եղբայրը Էդիկ Սարգսի Հովսեփյանը և մի ռուս կնոջ ուղեկցությամբ Յոշկարոլայում գտնում է եղբոր գերեզմանը, տապասկի ու փշմիչով և ճանապարհը բանուկ չի լինում, մի բուր հող է բերում, վերջին անգամ եղբոր գերեզմանի խնկատում է, մի բուր հող է բերում և խառնում է ծնողների գերեզմանին։ Եվ այսպես բազմաթիվ նամակներ ու բազմաթիվ հուշեր։ Հայրենական պատերազմում զոհվեց մեր համագյուղացի Հակոբ Դանելի Ադամյանը, սովետական բանակի հրամանատար Հակոբ Դանելի Ադամյանը զոհվեց Ուկրաինական Հանրապետության Խերսոն նահանգի կնյազ Գրիգորիևկա գյուղի մոտ։ Վիրավորվում է և վերնաշապիկը բարձրացնում, արյունով վերնաշապիկը բարձրացնում սիրի ծայրին իբրև հաղթանակի նշան։ Հենց այդ բարձունքում էր նա հողարկավորվում է և բարձունքը մինչև այսօր կոչվում է Վիսատա Ադամյանը։ 1974 թվականին հաղթանակի պատերազմի հաղթանակի 30-ամյակին ընդառաջ Բերդի քաղաքային գրադարանը
Շրջինկոմի հետ զինկոմիսարիատի հետ համատեղ կազմակերպում էր ուշ երեկո նվիրված Հակոբ Դանելի Ադամյանին։ Կնյազ Գրիգորևկայից հրավիրում ենք պատվիրակություն։ Պատվիրակությունը ղեկավարում էր դպրոցի տնօրեն Յակուբովը, որն էլ Ադամյանին է նվիրում այս բանաստեղծությունը։ Պատերազմի 30-ամյակը նշելու կապակցությամբ հաղթանակի 30-ամյակը նշելու կապակցությամբ եղել են բազմաթիվ տներում, բազմաթիվ նամակներ եմ ընթերցել, բազմաթիվ զոհված նամակների հեղինակները, որ այսօր հուշ են դարձել, ամեն մեկը մի ցանկություն էր, յուրաքանչյուրն իր համար առանձին։ Զոհվեց պատերազմում նաև մի շատ պոետիկ երիտասարդ Համիկ Ղուկասի Թումանյանը, Էդիկ Սարգսի Հովսեփյանը, Վրաքրոջս Մինուճար տղան, Սուրեն Մարգարի Հակոբյանը, Աստղիկ Մելիքյանի Մինուճար եղբայրը, Վահան Իվանի Մելիքյանը և շատերը, բոլորի նամակներով նույն գաղափարն էր, նույն ցանկությունը, նույն երազանքը հաղթանակով վերադառնան և շինացնեն իրենց օջախը, իրենց տունը, իրենց հայրենիքը, բայց ավաղ նրանց մի մասը չվերադարձան։ Հայրենական պատերազմի ժամանակ նավուր երիտասարդ բանաստեղծ Տերենիկ Չալխճյանը կնոջը Սիրուշին գրում է. թե մարդում ընկնեմ տխուր մի մնա, անսեր մի մնա սիրիր դու մեկին, թող ջահել սիրտդ սիրով արվենա, ափսոս է վարդը թոշնի գարունքին, ես հող կդառնամ դաշտում սիզավետ, կգուրեմ գառնան անուշովի հետ, դու եկ ինձ այցի նոր սիրածիդ հետ, թաղի որ ես քո ձեռքը համբուրեմ, ես չգիտեմ Տերենիկ Չալխճյանի կինը Սիրուշը թոշնեց թե ծաղկեց, բայց Տերենիկ Չալխճյանը զոհվեց հանուն պատերազմի հաղթական ավարտին։ Նշնավոր բանաստեղծ Համոս Սահյանը պատմում էր, գիշերը խրամատի մեջ գրում էի Նայիրյան Դալարբարդի բանաստեղծությունը, ծխախոտի թուղթս վերջացել էր, ծխախոտի թուղթերի վրա էի շարունակում, մի գիշերվա մեջ տղաները խրամատում քնած, ես վերջացրի Նայիրյան Դալարբարդի բանաստեղծությունը։ Հայկական Թամանյան 89-րդ դիվիզիան Թամանյան թերակղզուց հասավ մինչև Բերլին, Օտերյափին, Նավուր գյուղի բնակիչ, նորական տատիկիս եղբոր տղան, Աշալուս Չիլինգարյանը Դանուբեափին մի շվի էի պատրաստում եղեգից և այդ շվիով 45 թվականի մայիսի 8-ին, երբ որ հասնում են Բերլին Ռայխստագի հրապարակ, Ռայխստագի հրապարակի փլատակների վրա նվագում է Քոչարի, իսկ ամբողջ հայկական դիվիզիայից ողջ մնացած մեր զինվորները միասին պարում են Քոչարի։ Երբ Նվեր Սարվարյանը հարցնում է, թե Արշալուս որտեղացի ես, նա ասում է Շամշադնեցի է, ընկեր գեներալ, Շամշադնեցի է, Շամշադինը շատ հերոսներ է տվել, Հայաստան աշխարհը շատ գեներալներ, մարշալներ, կրկնակի հերոսներ է տվել, այդ թուրնա է մեր փոքրիկ Շամշադինը, պատերազմը տվեց 1418 թիվ, Շամշադինից մասնակցեցին շրջանից 4441-ը, նրանցից զոհվեցին 2376 մարդ, մեր փոքրիկ գյուղից պատերազմ մեկնեցին 880 և զոհվեցին 331-ը, հավերժ փառք հայրենիքի համար զոհված մեր զինվորներին, հավերժ փառք Բուխենվալդի, Օսվենցիմի, Բերգեն-Բելզենի, բոլոր մատերի, բոլոր գերմանական ճամբարներում երևարված մեր հայ որդիների, նրանից հետո Սիբիրի աքսուրավայրերում տառապանք կրած մեր հայերին, Մուրաքրոջս ամուսինը, Գալուս Գյոզալյանը անցել էր այդ բոլոր ճանապարհով, նա կալանավոր Երի ընկնելուց հետո գնացել էր Իրկուտսկի հանքերում աշխատելու և պատմում էր, ասում էր ամեն օր մենք իջնում էինք հանքը, հաշվում էինք քանի մարդ մտավ, իսկ երբ հանքից դուրս էին գալի, մի 10-20-ը բացակայում էին, պակասում էին, հանքախորշը ներսում փլվում էր և որոշ մարդիկ հանքերում կորչում էին։ Այսպես ես ուզում եմ պատերազմի 75-ամյակին ասեմ, որ հարգելի ընկերներ, գնալով մենք հեռանում ենք հայրենական պատերազմի հաղթական ավարտից և մեր հերոսներից։ Վերջից
հայցայնական մեծ պատերազմին մասնակցել են 885 հոր, նրանցից 331-ը չեն վերադարձել։ Եվ քանի որ հայնական մեծ պատերազմի հաղթական ավարտի 75-ամյակն է եւ գնալով մենք հեռանում ենք պատերազմից հաղթանակից եւ կամաց մռանում ենք, ես ուզում եմ նշել նրանցից մի քանիսի անունը, ովքեր ում ընտանիքից պակասել են 3-ը, 4-ը, մինչև 6-ը։ Ներսիսյանն ու քինի 3 որդիները, Սողոմոնը, Պատվականը, Լևոնը եւ 3 թոռները, Գուրգենը, Ավակը, Ռուբենը։ Շաքարյան Շամիրի Կարլենը, Շաքարը Սերյոժան, Քոսակյան Սողոմոնի Սուրենը, Գուրգենը Ներսեսը, Մելիքյան Մուխինի Վալոդյան, Բախշին Ասքանազը, Մելիքյան Ունանի Արմենը, Թալիշը Մուշեղը, Ջուրհակյան Նիկալայի Աղասին ու Լևոնը, Աբգարյան Հարությունի Սարգիսը եւ Ռուբենը, Արամյան Գրիգորի Սմբաթն ու Ղուկասը, Բադալյան Արուշանի Սետրակն ու Պատվականը, Թումանյան Թանանի Պավելն ու Մուշեղը, Ծատուրյան Մուխինի Համբարձն ու Արմենը, Ծատուրյան Թաթոսի Հայկազն ու Սերոփը, այն նույն Ծատուրյան Թաթոսը մեր հարևանությամբ էր ապրում, որ ոչ մեկը չուներ, որ ծերության նրանք մնացին անխնամ, եւ Թաթոս դայի մենք չգիտեին երեխա է, որ նա այդպիսի երեխաներ է ունեցել։ Հակոբյան Արշակի Ժորժը Լևոնը, Մելիքյան Կոստյայի Շաքարը Արշակը, Մելիքյան Շաքարի Սարգիսը Մելիքը, Մելիքյան Գրիգորի Լևոնը Մարտոսը, Մելքումյան Հարությունի Հովսեփը Խաչիկը, Մելքումյան Ստեփանի Ավետը Ավալը, Մկրտումյան Ալեքսանի Սողոմոնը Հովսեփը, Մկրտչյան Մարտիրոսի Հովհանեսը Անդրանիկը, Մկրտչյան Սիմոնի Գրիգորը Ներսեսը եւ այսպես 331 զոհվածներ։ Պատերազմը տևեց 1418 օր։ Շամշադինից պատերազմին մասնակցեցին 4441 մարդ։ Պատերազմից չվերադարձան 2376-ը, Բերդից մասնակցեցին 880 մարդ, չվերադարձան 331-ը։ Մենք գնացինք կռիվ եւ ասացինք կգանք, էլ չսպասեք արդեն, էլ չսպասեք, ուրիշ մի դաստ ինք մենք ճշտամունանալ, երբ դեր ջահել զոհվեցին մենք։ Հավերժ փառ հայրենական պատերազմում բոլոր զոհվածներին, բոլոր հաղթանակածներին, Բուխենվալդի եւ մյուս ճամբարներում տառապածներին եւ Սիբիրի հանքային խորշերում մահացածներին։ Փառք